Հարց ունի պարոն Քոչարյանին, պարոն Սարգիս Քլոյանը, պարոն Քլոյան, խնդրեմ ձեզ մոտեցեք առաջին խոսափողին։ Պարոն Քոչարյան, դուք տեղյակ եք, որ մարդու իրավունքների եվրոպական դատարանում մեր Վահե Գրիգորյանի մասնագետները պարզել են, որ Չերեմուխայի 7 տեսակը նույնականացում են շատ պարզ, շատ հասարակ ձևով 21-րդ դարում, դա անհնարին է, որ չբացեն։ Դաժե իրենք ծիծաղել են, ասել են ոչ թե Չերեմուխայի 7 տեսակի զենքը չեն կարողանում բացահայտել։ Դա մեկ, եւ երկրորդը 2008 թվականի մարտի 1-ին ինչ էին իմանում, որ երեկոյան պետք է վիրավորներ եւ զոհեր ունենայինք։ Ազգային անվտանգության աշխատակիցները հրավիրել են Երևան քաղաքի բժիշկներին իրենց մոտ եւ հրանգել են, որ արուն կուտակեք, հնարավոր է երեկոյան լինեն զոհեր եւ վիրավորներ։ Դուք տեղյակ եք, ուզում եմ ասել։ Այդքան բան, շնորհակալ չ։ Պարոն քրեան, ձեզ ասեմ, որ այդ հրահանգը շատ բնական է պետք է լիներ, որովհետեւ գնում էր դեպի ուժային ուժի կիրառում առավոտվանից սկսած եւ շատ հնարավոր էին, որ հենց դեպքերը այդպես էլ պետք է զարգանային եւ բնականաբար հիվանդանոցները պետք է պատրաստ լինեին նման զարգացումներին։ Ես այդտեղ խնդրը դրա մեջ չեմ տեսնում։ Խնդրը տեսնում եմ Չերեմուխա 7-ը, 7-ի կիրառման մեջ, որտեղ մենք հատուկ զեկույց էինք հրապարակել եւ ըստ էության ապացուցել էինք այն դհակառակը, ինչ որ դատախազության ներկայացուցիչը փորձեց ներկայացնել, որ Չերեմուխա 7-ը գործարանային արտադրողը համարել է, որ բաց տարածքներում կարող են օգտագործել։ Դա այդպես չի։ Չերեմուխա 4 ուներ ներքին զորքերը դրա համար նախատեսված։ Իսկ Չերեմուխա 4-ը դա հենց ոչ թե պետք էր փակ տարածքներում, որ հենց բաց տարածքների համար էր եւ ոստիկանական զորքերը դրանք ունեին եւ որտեղ կիրառել են Չերեմուխա 4-ը, այնտեղ ոչ մի զոհ չի եղել։ Իսկ Չերեմուխա 7-ը ինքը նախատեսված է փակ տարածքներում, թաքնված, պահկված տերրորիստական խմբերի, հանցագործներին փակ տարածքներից անելու համար, եւ նա բացվում է, գազը դուրս է գալի, երբ որ հաղթարում է արգելք, ասենք ինքը հարված է ստանում։ Բայց շատ դեպքերում մենք տեսանք, որ մեր զոհվածների մարմնի միջից են հանել եւ եղել է նշանառու կրակոց։ Ոչ միայն կրակել են ցուցարարներին, այլ որպեսզի այդ գազը դուրս գա, իրենք մոտավորապես կարող է եւ կրակել են մի պատնեշի, իսկ պատնեշի մոտ կարող է եւ մարդն եղել, որին կպել է։ Բոլորը այդպես բան չի, սնայպերսկի բան չի, հրացան չի Չերեմուխայոթը կամ ԿՍ-23-ը ներկայացնում է։